փոքր կոմիտեը կանգնում է պաշտպանությունից դուրս գալիս եւ գնդակը դարպասապահ, գնդակով պենտոնից է, նայինք։ Մնում են գնդակով։ Նայում ներխուժում է Տուգանային հրապարակ եւ 11 մետրանոց հարվածի իրավունք է վաստակում Նայիմ Օպեյեմին, բավականին գեղեցիկ կերպով։ Եւ Փյունիկի խաղացողը հեռացվում է խաղադաշտից վերջին հույսի խախտման համար։ Չինեդու Իկեմ, Սերյոժա Հարությունյան։ Դե ինչ, հարված, հարված եւ գոլ, գոլ, գոլ։ Չինեդու Իկեմը բացում է այս խաղի հաշիվը 1-0, առջևում է Բենտոնիտը։ Երվանդյան, դաշտի կենտրոնում Երվանդյանը շարժվում է առաջ, շարժվում է առաջ, փնտրում է խաղընկերներին, ձախ թևից թիմի ավագ Գրիգորյանը ներխուժում է Տուգանային հրապարակ, հարված եւ հարվածը անհաջող է։ Դարպասապահ Հարությունյան ուղարկում է դաշտի կենտրոն, գնդակ անցնում է Մաղաքյանին, Գրիգորյանը փորձում է ներխուժել, հեռվից հարված եւ դարպասապահ Իդրիսն արդեն խաղի մեջ։ Գնդակը դուրս է հանում փյունիկցիները, Գրիգորյան, հետ փոխանցում դեպի ձախ պաշտպանը, այս պահին վտանգավոր է, որովհետեւ Բենտոնիտի ֆուտբոլիստը արդեն կփորձի ներխուժել Տուգանային հրապարակ եւ դուրս է գայթակղում է դարպասում Նայիմ Օպեյեմի 2-0։ Նայիմը, ինչպես միշտ, կարողանում է դաշտի կենտրոնում գտնել գնդակը, խլել մրցակցից։ Հարված եւ գնդակը չի հայտնվում։ Խաղընկերներին է փնտրում, խաղընկերներին է փնտրում Գրիգորյանը, խաբս է տալիս երկրորդ ֆուտբոլիստին։ Փոխանցում, հարված, հարվածը շատ բարձր էր։ Երվանդյան մրցավարը թույլատրել է, փոխանցում, շատ գեղեցիկ կատարում է, որը Իդրիս դաշտի կենտրոնում բավականին արագ շրջում են եւ ընկնում եւ ինչ է կատարվում խաղադաշտում։ Խաղադաշտում եւ հաշիվը դառնում է 3-0։ Գոլի հեղինակ է դառնում Չինեդու Իկեմը։ 3-0 Բենտոնիտը առջևում է, կրկին անգամ որ է արագ գործել, մի փոքր խաղի տեմպը գցեցին, նաև Գրիգորյանը եւս բավականին ակտիվ է, մոտենում է Տուգանային հրապարակին եւ կրկին անգամ անհաջող հարված։ Փոխանցումը անհաջող էր։ Դաշտի կենտրոնում կրկին Փյունիկի ֆուտբոլիստներն են, շարժվում են առաջ, թիմի ավագ Գրիգորյան, Գրիգորյան հարված։ Իդրիսի պաշտպանած դարպասի ձախ անկյունում։ 3-1։ Փյունիկի ֆուտբոլիստները կրճատում են գնդակով Փյունիկի ֆուտբոլիստներն են։ Հեռվից հարված կլինի եւ դարպասապահ Իդրիսը տեղում է։ Փոխանցում Երվանդյանը հետ է մղում գնդակը եւ դարպասապահ Հարությունյան։ Ներխուժում է Տուգանային հրապարակ Փյունիկի ֆուտբոլիստը, փոխանցում եւ պաշտպանը չեզոքացնում է, երկար փոխանցում, Իսան հետ է մղում դեպի Տուգանային հրապարակի մատույցներ եւ 53 համարը Դավիթ Ասատրյանը է ներխուժել Տուգանային հրապարակ, պաշտպանները չեզոքացնում են, գնդակով մնում է դեռևս Քոչարյանը, հարված եւ դարպասապահ Հարությունյանը տեղում է։ Հաջողություն գտնել, սակայն կրկին գնդակով Բենտոնիտի ֆուտբոլիստներն են, գնդակը անցնում է Գրիգորյանին, հեռվից փորձում է հարվածել եւ փայլուն կերպով դարպասապահ Իդրիսը գնդակը դուրս է հանում։ Առայժմ հանդիպում է պաշտպանական գծերին եւ Բադալյանը հայտնվում է մեն-մենակ դարպասապահի հետ եւ չի կարողանում գրավել դարպասը։ Դեպի դարպասապահ Հարությունյանը հետ փոխանցում, Հարությունյանը մի փոքր սխալվում է, գնդակով մնում է Բենտոնիտի ֆուտբոլիստները, դարպասն ազատ է, սակայն Պետյան, Էդմոն Հայրապետյանն է գնդակով, անկյունագծային երկար փոխանցում դեպի խաղընկերը, վերջինս մոտենում է Տուգանային հրապարակին եւ Փյունիկի ֆուտբոլիստները երկրորդ գնդակը ուղարկելով դարպասապահ Իդրիսի պաշտպանած։ Դարպասը բավականին հասակային էր։ Ազատվում է, ստանում է գնդակը, հարկավոր է ներխուժել Տուգանային հրապարակ, Իսա հարկավոր է, Նարեկ Չոբանյան, դե, Դե Նարեկ Չոբանյան հարվածը անհաջող ստացվեց մի խաղացողին։ Բադալյան, Բադալյանը հարված և կրկին դարպասապահ երկար փոխանցում դեպի Նայիմը, Նայիմը հասնում է, Նայիմը ներխուժում է տուգանային հրապարակ, դե Նայիմ, հարված, հարված, հարվածը անհաջող էր և շրջում է գործադրում, մտանում է ձգում Յուրի Մաղաքյանը, գրում է Փյունիկը, 57 համարն է, հարված և բաց է, հարվածը Դավիթ Ասատուրյանի, Քոչարյան, Քոչարյան փորձել է ներխուժել տուգանային հրապարակ, ներխուժում է, դե, և Քոչարյանի հարվածը դեպի Նայիմը, որը դաշտի կենտրոնում է, Նայիմը ազատվում է մրցակցի պաշտպանի հսկողությունից, ներխուժում է տուգանային հրապարակ, Նայիմ, և երկրորդ անգամ Նայիմի Գրիգորյան բավականին լարված խաղավերջ է, սխալ փոխանցում։ Չեն ստացվում, գործում է ֆուտբոլային խաղի չգրված օրենքը։